Ողջույն, այսօր պատրաստելու եմ մինի պիցցաներ։ Ահա, գնդել եմ, արդեն բացել եմ այս չափի։ Հիմա այստեղ կտարածեմ մի փոքր կետչուպ և մայոնեզ։ Տարածելուց հետո կավելացնեմ նրբերշիկ և քերած պանիր։ Վրայից էլ կդնենք գեղեցիկ պղպեղ, այսպես։ Ջեռոցը նախօրոք տաքացրեք, մաքսիմումի վրա եմ թխելու, մոտ 10-15 րոպեում պատրաստ կլինի։ 10 րոպեում թխվեց անչափ փափուկ, տեսեք, և շատ համեղ է ստացվել, անպայման փորձեք, արագ և շատ հեշտ։ Բարի ախորժակ, ցտեսություն։